Ողջույն, Infocom-ի ծառայողում այսօր ես շուրջնկալել եմ ուսուցիչ Մանկավարժ Սաթեվ Մկրճանին եւ Նոր լույս հասարակական կազմակերպության ղործադիր տնօրեն, կրթության հետազոտող Ժողեր Միքայելյանին։ Շնորհակալ եմ երջավերն ընդունելու համար։ Այսօր մենք խոսելու ենք դպրոցահասակ երիխաների շրջանում տարածված բռնության հարաբեր հայտնի բուլինգի մասին։ UNICEF-ի տվյալներով աշխարհում բնակության դպրոցահասակ երիխաների քեսը խոստովանել է, որ դեպրոցիա ընդարկվել է բռնության։ Սա մի փոքր տվյալն է ընդհանուր այդ ամբողջ հետազոտությունների, բայց ես ուզում եմ նախ ճանաչանենք թե ինչ է բուլինգը եւ ինչ դրսևորումներ ունի այն մեր կրթական միջավայրում։ Շնորհակալ եմ Ռուբեն ջան հարավերկի համար։ Ասեմ, գուլինն ինչ է, հա, դա մեր դերահասների շրջանում տարածված ագրեսիվ վարք է, վարկագիծ է, որը ծիրախողովորված է մեկ անձի, եւ այդ տեղ կա, հա, ujերի իրական կամ թվացյալ անհավասարություն եւ ժամանակի տեսակում ունի այսպես ասած գրգռված նյուր։ Ոսկանալի։ Տիկին Մկրչան, դուքի փեւ հենց ուսուցիչ մանկավարժ, որ arrangement ում եք երեխաների հետ, ի՞նչ եք տեսնում, ինչպես են դրանք դրսևորվում։ Անահ շնորհակալություն եմ հայտնում հրավերքի համար։ Պիտի ասեմ, որ բուլինգը տարածված խնդիր է ոչ միայն դպրոցներում, այլə մեր հասարակության մեջ։ Եվ նաև պիտի ցավով արձանագրեմ, որ այն չուսումնասիրված եւ չհետազոտված նյութ է առհասարակ եւ նաեւ չիրազեկված են եւ մանկավարները, եւ աշակերտները, եւ ծնողները։ Եվ գաղափար չենք ասում թե ինչ են հենց ներկայացնում bullying-ը կարողam օրինակը վերել այն ուսումնական հաստատություն, որտեղ ես ինքս եմ աշխատում տավոք պիտի ասեմ որ գիտակցաբար թե անգիտակցաբար շատերն են ընթարկվում բուլինգի եւ անկախ ամեն ինչից մենք տեսնում ենք որ այդ չգիտակցված լինելը եւ manglevar եւ ծնող եւ աշակերտի կողմից հետագայում կարող է հանգեցնել բავկանին լուրջ ու խորը հետévénքների որպես մանկավարժ կարծում եմ որ սա այն խնդիրն է որ նախև առաջ պետք է լուրց բացվել եւ մեծ աշառներ կար, կարող եմ ասել աշառներ պետք է իրականացնենք տարբեր թերհասարակական կազմակերպությունների միջոցով, թենց նախարարության աջակցությամբ եւ թերհասարակ մանկավարժական համայնքների միջոցով այս խնդիրը մեր հասարակությունից ու երեխաների շրջանից դուրս բերելու համար եթե իսկ որն է այստեղ բաժանանք հատվածների, որն է այստեղ ծնողների դերը, եւ հետո խոսենք նաեւ թե ինչու են մի երեքան որոշում անanak բուլինգի ենթարկել, բռնության ենթարկել մյուս երեքին դրթապաճառները, որոնք կարող են լինել ընտանեկս Ա, ուրեմն ասեմ ցնողը մեծ թերեխաղում, հա, որովհետեւ երեխաները, որ գալիս են դպրոց ու իրականացնում են ፑլինգ, թեկուս հասարակությունում, այտեղ կան ոչ շակի խնդիրներ, որ տվյալ երեխան ունի դա կարող է լինել դաստիարակության, հա, ցնողը կոմիտուշադրություն չստանալը։ Դա կարող է լինել այն երեխան, ովքեր ունեն ագրեսիա, ներքին ագրեսիա, ու եթե ցնողը աշாதிշ չէ, հա, չի կարողան ուրիվ է ծավալ աճակցել իր երեխային, այդ ագրեսիան թերսեփվում է դպրոցում, 1-ալանձի նկատմամբ։ Դ նկատмам։ Իմնի լավ ոգեգերա, դա այդ ըմբաթյան, հա, ու ջերմ վերաբերվել, որպեսզի երբան եթե կա ներքին ագրեսիա կամ ինչ որ խնդրochondդ խնդիր, օգնել, լուծել այդ ամենը։ Քանի որ գիտեք, ինչ հետազոտությունները ցույց են տվել, որ կան բուլլերներ, ովքեր 1-ալ իրավիճակում իրենք են ենթարկվում բուլինգի, իրենք են զոհը։ Ու քանի որ այդ իրավիճակում չեն կարող իրենք ապաշխան է սեփական անձը, 1-ալ իրավիճակում իրենք են դառնում բուլլեր։ Եթե ցնողը հա ուշադրություն դարձնի հասկանա, որ երկ երեք են ունի նման քանդի կկարողանա օգնել որ ביսի այդ քանդերը լուծեն ու այլ հետակառում այստեղ արդեն ծնողի միջավայրի դա կկանք բոլինգը ու այլ հետակա զարգացումը այստեղ կարևոր է նաև այս ծնողի իրազեկվածությանը մակարդակը որովհետեւ հատկապես համայնքային վայրերում ծնողներից շատ շատ դեր եթե հարցնենք ինչ է բոլինգ ուղղակի տերմինը հարցնենք ապա նրանք բացարձակապես գաղափար չեն կազմում ու այստեղ պետք է նաեւ շեշտը դնել ոչ թե միայն դպրոցի, այլև դպրոցից դուրս, եթե մենք այստեղ որպես կարևոր գործոն մենք տեսնում ենք ծնողին, այդ նույն բուլինգը ընתարկում է երեխան փողոցում, իրանց տանбаքում, անգամ տանը, առանց դիտակցելու, որ երեխան ընתարկվում է բուլինգի, որպես մանկավարժ շատ եմ կարևորում ու մեծ դեր եմ նշա մեծ դեր եմ այստեղ հատկացնում ծնողի եւ դպրոցի ծերթ հարաբերակցիանը եւ կարծում եմ որ այստեղ շատ կարեւոր են դպրոցական համայնքներում դասխեկների ներգրավվածությունը ու դասխեկների դերի բարձրացման ու հատկապես իրազեկման, հենց այս հարցի շուրջ, որովհետեւ պիտի լինի դասխեք թեկուզ դպրոցում այն կարևոր ուղակը, որը պիտի կարողանա վերհանի այս խնդիրը, որտեղ այդ բուլինգ կոչվածը ինքը ոչ թե շերտակի ուղակի առաջացող խնդիր է, այլ դա ը պարբերաբար գործողությունների հետևանք է, բուլինգի ընթարկում երեխան մի անգամ է, այլ դա պարբերաբար, պարբերական գործընթաց է, որին ենթարկվում է երեխան։ Շատ կարևոր է այստեղ դպրոցում դասխեք կդերով պիտի նախ եւ առաջ երեխային երեխաներին հենց դաստիակի ժամերի ընթացքում իրազեկի այդ քննтри մասին եւ միևնույն ժամանակ այնքան վստահություն պիտի կարողանա նա իր աշակերտի մեջ ներշնչի որ երեխան չվախենա հիմնական խնդիրը բուլինգի հենց նաե որ երեխաների մոտ այդ վախի զգացումն է առաջացնում եւ հիմնականում բուլինգի ենթարկված երեխաներն այդ խնդրի մասին չեն բարձրաձայնում որնល խորանալով ավելի էլպես մի մեծ խնդրի առաջ է կանգնացնում հետագայում երեխաների դպրոցներում հոկեբանների դերը ինչ կարող են անել նրանք եւ որքանով է արդյոք արդյունավետ այդ հաստիկը ողել Ա, որպես մանկավարժ ասամ, որ շատ կարևոր է ոչ, ոչ միայն հոկեբանի դերը, այլև փոս մանկավարժի դերը, շատ կարևորում եմ հոմակներում սոցիալական աշխատողի դերը, որը ըստի նաև շատ մեծ горծ ունի անելու այսօր մեր պետության մեջ որովհետեւ նախ եւ առաջ մենք պիտի հասկանանք այդ բուլինգի ենթարկող երեխայի թե սոցիալական, թե ոգեբանական, թե wark-ային եւ մի շարք այլ առանձնատկությունների, սկզբայական որտեղ է այս այդ ագրեսիան կամ բարկացի այդ դրսեւորում այդ երեխայի մեջ առաջանում։ Գուցե ցընտանիկում է այդ խնդրի արմատները դրված եւ եթե մենք ճունենանք համապատասխան մասնակիցների աջակցությունը, գուցե մենք այդպես էլ չկարողանանք հենց արմատը գտնել այդ խնդրի եւ չկարողանանք ճիշտ մոտեցումը ծասավորել որ, որ երեխաներն են ենթարկվում բուլինգի Ա, ուրեմն հետազոտություն են դրել, որ այն երեխաները, ովքեր ունեն, այսպես ասած, թվյալ տարբերություն, հա, ովքեր որոշակի ձևով տարբերվում են խմբից, դա կարող է լինեն այն երեխաները, ովքեր ունեն խոսքի խնդիր։ Կարող է լինի եւ լավ սովորող լինեն, եւ վատ սովորող լինեն, կամ սոցիալապես տարբեր խավերis լինեն, հա, այսինքն եթե տվյալ երեխան տվյալ անձը խմբից որոշակի ձևով տարբերվում է, ինքը շատ հնարավոր է որ յետարբի փուլինգի։ Դե համար էստեղ, հա, ուսուցիչի դերա ծնողի դերը են թե գտնեն թե օրնակ դբրոցում հասկանան թե ո՞ր երեխաները կարող են տանալ այդ պոտենցիալ զոհի խەمպի մեջ մտնեն ու կարողանան ոգնել այդ երեխաներին, որ ביզի ձևավորեն թե փոս թե կոս իրենց այդ ոչ շագի հմտությունները, օրնական երեխաները ովքեր ներգերներ չունեն, իրենք եւս կարող են դարձնել փուլինգի։ Դրա համար մոդելումը պետք է հիերարխիա կող լինի այստեղ դբրոց, ծնող, աշակերտ, որ աշակերտները երեխաները եւս հասկանան, թե ինձևով իրենք պետք է կարողանան պաշտպանել ոչ մի անսպական անձը եւ նաեւ Ընթերապես բուլինգի մասին երբա խոսում ենք, առանձնացում են հինգ հիմնական դրսևորումներ՝ ֆիզիկական, բանավոր, սոցիալ-հոգեբանական, կիբերբուլինգ եւ իհարկե ամնա ցավոտը սեռական բուլինգի այն նույնիսկ ընդարկում երեխաները, այս բոլոր դրսևորումների հետ անհատապես ինչպես աշխատել, ինչպես չեզոքացնել ընթերապես եւ ինչպես կանխել բուլինգը միանշանակ առաջին հերթին իրազեկվածության բարձրացումն է եւ յուրաքանչյուր օղակ ապարտավոր է հասկանալ թե դրա առաջացման հետեւանքները թե դրանից բխող հետեւանքները դրանից առաջացած խնդիրների մասին պիտի տեղեկնեն երեխան, ինքը պիտի հասկանա, թե ինչ հետևանք կարող է առաջացնել։ Այսօր շատ ուսմասեր ուսուցան տվել, որ բուլինգի հետևանքով հատկապես 13-ից 15 այդ դեռահասության շրջանում հետևանկա ընդդուկ գնում էինք նա սպանության։ Իհարկե, այստեղ չի կարելի բուլինգը կապել ինքնասպանության հետ, որովհետև նա ավելի շատ խորքային դրսևորումներ ունի, բայց այնուամենայնիվ այն այն ինքը ձեր թվարկած այդ դրսևորումների ֆիզիկական խոսքային եւ հարաբերական դա սոցիալ ֆիզիկականի հատկապես մասինը խոսքը կարող են հոգեբանական այնպեսի շերտավորում առաջացնել, որը նկատելիորեն անգամ wark-ային հետագայում շատ լուրջ խնդիրների առաջ կանգնացնի։ Էստեղես նաեւ ուզում եմ հատկապես նշել, որ անգամ այդ բուլինգը իգական եւ արական սեռի երեխաների մոտ է տարբեր լինում այդ դրսևորումները, որը նույնպես շատ կարեւոր է՝ տարբերություն առական սերի գականները բուլինգի ենթարկվում են եւ արական եւ հիգական սերի երեխաների կողմից բայց օրինակ տղաների ParallelGroup սովորաբար ենթարկվում են արական այո սերի երեխաների կողմից ցավով պիտի ասեմ այսօր հայաստանում նաեւ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցողներն են շատ ենթարկվում բուլինգի հատկապես ֆիզիկական կրթությունը հետ մնացած երեխաների մտա որ խնդիրներ ունեցող երեխաները արտաքին ֆիզիկական որևէ խնդիրներ ունեցող երեխաները ու սա դարձյալ գալիս է ոչ տեղ է տեղեկացված լինելուց եւ ոչ իրազեկված դնելուց առաջին հերթին պիտի մեր պայքարը լինի իրազեկվածության մակարդակի բարձրացմանը ու այստեղ պիտի ասեմ որ շատ կարեւորում եմ հասարակական կազմակերպությունների համայնքի հատկապես տեսեք մենք անտա դասում ենք են շատ կարևոր են է դպրոց, ծնող և, եւ ուսուցիչ աշակերտ կապը, բայց մենք չպիտի անտեսենք այն համայնքը, այն հասարակությունը, որտեղ ապրում ենք կամ որտեղ ապրում ենք մենք։ Շատ կարևոր է անգամ այդ համայնքում արկա մտել, որովհետեւ եթե երբան ինքը իր համայնքում դպրոցից դուրս գալու դուրս գալ դուրս ելնելու տեստ տեսնում եինք այդ խնդիրը փողոցում, բակում, ցանկացած միջավայրում, ինչքան էլ դու փորձում ես բացատրել նրան այդ բուլինգի դրական ու բացասական կողմերը, նա տեսնում է այն, ինչ տեսնում է։ Ոստի շատ կարևոր է այդ համապարփակ այդ մտեցումը, համընդհանուր մտեցումը եւ շատ կարեւորում եմ համայնքի եւ համայնքապետի ներգրավածությունն է շատ եւ համայնքում որքա հոգաբարձուների խորրդի դերը որոնք ցավոք պիտի ասեմ մեր համայնքներում շատ թերի են եւ կան բայց շատ դեպքերում իրենք ձեւական բնույթ են կրում եւ ուղակի զու թոքաբարձուների խորրութ են բայց երբ որ դու հարցով գնաս եւ փորձես ավելի խորքային փորձես հասկանալ տվյալ համայնքի տվյալ բնակչի ընտանեկան առանձնահատկությունների մասին գուցե նրանք անգամ համայնքի հոգաբարձուները լինելով չկարողանան քեզ հստակ ինֆորմացիա տալ։ Այսինքն մենք այստեղ ունենք շատ լուրջ խնդիր, որ դա շատ խորքային է, ու ես դրոց մանկավարտ ծնողի կողքին պարտադիր դնում եմ շատ կարևոր հիմքում եմ դնում համայնքի դերը, որը չպիտի տարանջատել այս օղակից։ Ինչ անել բոլինգի ընտակված երեխայի հետ եւ ինչպես նրան վերադարձնել ավելի լավ միջավայր, ըն միջավայր, որտեղ ինքը բոլինգի չէ ընթարկվում եւ ավելի հոկեբանական լավ վիճակում է Առաջին հերթին պիտի երեխայի ինքնագնահատականը բարձրացնել դա և ծնողի եւ ծախկի եւ ուսուցչի դերն էստեղ շատ կարեւոր, որովհետեւ հիմնականում ասեցի մենք մեր երեխաները զովորություն չունեն արկախ ամծի մասին բարձրաձայնելու, հատկապես դպրոցներում ընթովացե գործես տալիս արտահայտությունը։ Եթե իրան նեղացրել են կամ որևէ ինչ-որ խնդիրի առաջացել, գնալ ուսուցչին, պատմել ծնողին, պատմել, դա ավելի խոր հետևանքի առաջացնում, ունկերների մոտ գնացիր գործ տվեցիր։ Մենք պիտի նախե առաջ բូលինգի յենթարկված երեխային մեջ ինքնագնահատականը բարձրացնել եթե պետք է ն տարբեր խմբակների պիտի երեխային ուղարկել դեպի ավելի զարգացման այստեղ քնթիրը չի պիտի լինի ես իմ երեխային ուղարկեմ սպորտի որ դու ավելի ուժեղ լինես որ դու քեզ բូលինգի յենթարկողին չգիտեմ հարվածես ծetztես դու ինքդ նրան բូលինգի յենթարկել այլ երբ որ դու ինքդ գիտակցում ես որ դու ֆիզիկապես ավելի ուժեղ ես բոլինգի ենթարկողն է դա գիտակցում ու սովորաբար փորձ ցույց է տվել որ երբ որ գիտե ինքը դիմացին ֆիզիկապես ապել ուժերը հերույեք անգնում ամենաառաջին ու կարևորը ը ծնող երեխա փոխհարաբերությունների կապի ամուր ստեղծումը պիտի լինի ու պիտի երեխան հասկանա որ ծնողին իրականությունը պատմելով ծնողի կողմից որևէ քննի չ ծնողի հետ որևէ քննի չ ընդառվելու մենք ես ինքս բազմաթիվ դեպքերի եմ ականատես եղել երբ որ երեխան փորձել է ասն որ ծնողին նա պատմել եղածը միանգամից է ծնողի այո ագրեսիան ու վարքագիծը որ միանգամից երեխային ներեծրել է էլի մենք պիտի կարողանանք թե մտա որ թե անգամ հոգեպես եւ չգիտեմ անկան ծնողի մեջ դա ལ་գարես ծնողի չիմացությունը ծույլ չմոտեցումից այստեղ էլ է կդարցալ կարևոր է հոգեբանի դերը անկամ հոգեբանն ախան երեխայի հետ աշխատելը պիտի աշխատի երեխայի ծնողի հետ ու երբ որ ծնողը ճիշտ մոտեցում դրսեւորի երեխայի նկատմամբ պապա միանշանակ կփոխվի Երեխան երբոր սկսիր խնդիրների մասին խոսել դասղեկի հետ, ուսուցչի հետ ու այդ իր խնդիրների հետ առանց վախի զգացմի, որ հետագայում թեկուզընկերնի մակ բուլինգի ենթարկողն իմանալու ուրախ խնդիր կլինի իրանից, մենք կարողանանք հայլարքայles ամեն ինչի դեմ նառնել։ Դուք խոսեցիք նաև հասարակական կազմակերպությունների դերի մասին, ես կսկսեմ, որ շողեր դու մեզ ասեցես, թե ինչ են կանոն մեր հասարակական կազմակերպությունները հատկապես կրթության շեշտադրումով։

ամ կարևոր չէ գիտեն հա երևույթը ինչ է։ Երևանը երբ որ ներգացին երևույթը միանգամից հաշկազան հապակա տեսել են, ականատես են եղել մեծ հետ է տեղի ունեցել դեպքերը, կա խնդիրը, բայց իրենք չեն գնդա գիտակցում, որ դա խնդիր է։ Այսինքն այդ իրազեկվածությունը շատ կարևոր է և ուսուցիչներ, աշակերտներ եւ ծնողների մոտ հաջորդը բարձված որ երեխաները ընդամենը 35%-ը հա կարողացան ազդորեն ասել որ իրենք ոչ դիտարվան դասքում են դարվել են բուլինգի աղջիկները հիմնականում վերբալ բուլինգի են դարվում ու սոցիալական բուլինգի իսկ տղաները ավելի շատ ֆիզիկական իսկ օրինակ Ուսուցիչները 72% հստակ նշեցին, որ կա խնդիրը եւ իրենց թեստ ոչ միայնականա տես են եղել՝ անմիջամտել ու ուխնել են երեխաների։ Ու բոլորն էլ, հա, եւ 69% աշակերտների եւ 73% ուսուցիչները նշել են, որ անհրաժեշտ է որบիսի դպրոցում, իրենց դպրոցներում լինի բուլինգի կախարկելման հատուկ ծրագիր։ Ու ի՞նչն է նաեւ հետաքրքիր, որ երեխաները չգիտեն իրենց այն հանգամանքը, որ իրենց յուրաքանչյուրը յուրաթուկ դեր է խաղում բուլինգի երևույթի մեջ։ Այդտեղ կա ոչ մի այն ու դերնայի ունենք աղուագի դեր։ Ուագի դերը դա արտեն փուլերը եւ զոհն է, բայց այնտեղ ունենք, հա, բուլինգի աճակիցները։ Այն այնտեղ ունենք հավանություն տぼողները, այնտեղ ունենք пассив դիտողները եւ ունենք ցավոքそれ շատ քիչ մեր օկնականները, ովքեր միջամտում օկնում են հազոհերի։ Ու օրինակ, երբ որ մենք իրականացրեցինք բուլինգի իրաազեկման ծրագիրը, Իվ, շատ համայնքներում այսելացինք, խնդիրը բարձրաձայնեցինք, իրազեկեցինք ու նաև հմտություններ տվեցինք երեխաներին։ Եթե հա ասենք իրենք զոհ են, ինչ կարող ենք անել որպես զո, որ ביսիկ դատարեն կարողանա սեփական անձը պաշտպանել եւ այս Ես, այսպես ասած վեշտան բուլինգի օգնեցին։ Այս դեպքում ուրեմն երեխան պիտի հասկանա, հա, որ ինչոր մեկը բուլինգի ենթարկում, այդ տվյալ բուլիերը որոշակի էմոցիոնալ պատասխանի է սպասում։ Ու երբ որ ինքը չի ստանում դիմացինից համապատասխան էմոցիոնալ պատասխանը, այսպես աս ձարմանքի ապրում։ Ու արդյունքում, երբ որ երեխան թողնում դուրս ե գալիս իր վիճակից, աշխատույցին չդարձնելով, այս կոտրում է բուլերի ու այն գալիքները։ Արհամարանը աշխատում է։ 1. Երկրորդը զորակացման ծրագրերը։ Երբ որ անձի հա ինքնավստահությունը գալիս է այդ տեղից, երբ որ ինքը ունի միշտ խ ամտություններ, գիտելիքներ, ունի մի շատ շատ ինկերներ, այստեղ արդեն անձը ինքնավստահ է լինում։ Ու երբ որ բուլինգի է ենթարկվում, կարողանա ինքնապաշտպանել։ Եթե ինքը չկարողանա, ինկերները հաստատք կան իրեն պաշտպանելու։ Այսինքն դերների դերնել էստեղ շատ մեծ։ Չտալ հավանած խանեմոցիոնալ մոդեցումը քնադատել վարկը ոչ անձին այս դեպքում երբ որ վարկը սխալ է նշել հենց սխալ վարկը դիմել օկնության բայց շատ լավ բան նշեց Տաթևը որ վախենում են հա որպես չկոչեն այսպես ասած خابարբսիկ կամ հաճոյ տանկամ ավելի բադվինգի չեն տարկեն բայց պիտի երիղաներ հասկանան որ ունեն այդ, այդ աջակցությունը թե ծնողի կողմից թե օսուճի կողմից ու գիտեն ում որ գնան հա տեղեկացնեն օկնություն խնդրեն նորմալ է դա ամոթի բան չկա ու կա ճիշտ է ով այստեղ արդեն մեծահասակը պիտի ճիշտ մոտեցում դրծեвори եւ ցնողը եւ ուսուցիչը եւ ցանկացած մեծահասակը եթե օրինակ ասենք երեխան ունի մենթոր մենթորն էլ մեծ ներախանում երեխայի ակնքում ինքն էլ կարողանա որոշակի ճակի ձևով օգնել որ ביսի երեխան եթե իգնավստա լինի իգնագնատականը բարսրանա ու կնել, երեխանա, ստալինի, պարսա, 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 ունենա միշակ հաջողություններ Ձեր փորձը ի՞նչ է ցույց տալիս երեխաները ունեն ուսուցչի նկատմամբ այն վստահությունը որ կարող են իսվել այդ խնձով նայած սուցցիչի, նայած աշակերտին։ Ինչով էր պայմանավորված։ Երևի մանկավարժի առանձնահատկությամբ, առաջին հերթին, որովհետև որպես մանկավարժ կարծոմամբ մանկավարժ լինելուց առաջ նա ապարտավոր է լինել հոկեբան, լինել ընկեր իր աշակերտին, անցել այն ժամանակները, որ վախի մտնալուց պիտի աշակերտը մտներ դասարան, ըստեր դասարանում դասավորեր, այսօր մենք գործ ունենք լուրջ դիտակից մի երիտասարդ աշակերտ կաննա շրջանում սովորող երեխաների հետ ովքեր շատ հասուն են իրենց մտածելակերպով իրենց հայացքներով նրանք շատបាន են հասկանում շատ ավելին քան մենք գուցե եւ պատկերացնում ենք դրա համար այ շատ կարեւորը մանկավարժի մոտեցումը եթե աշակերտը վստահ է իր ուսուցչին ապա նա, այդ միջավայրում այդ խնդիրը չի լինի առանձնահատուկ էս ես չեմ կարող ընդհանուր ասել որովհետեւ գալիս է յուրաքանչյուրի վարքային մոտեցումից թե մանկավարժ թե աշակերտ բայց առաջին հերթին այսօր դիպլոցում կարևորում եմ մանկավարժի մարտինելը ու հատկապես այդ դասղեկական միջավայրում այն զեվավորված բարoya հոգեբանական մտնոլորտը որտեղ սովորում են աշակերտները եւ ամենակարևորը մանկավարժի ворակները որովհետեւ չի կարող այն մանկավարժը ով քեր զուկ է թե դե բարոյական, թե հասարակության մեջ տարբեր դրսևորումների, դրական դրսև վորակներից մտնել դասարանը խոսել բարոյական նորմերի կամ արժեքների մասին, որովհետև այսօր երեխայից ոչինչ թակցնել չես կարող։ Այդ գիպերանվտանգության մասին ասացիք, որը նաև բուլինգի այս շրջանի համար ինք ակտիվ գործոններից մեկն է, երբեմն հենց նույն այդ համացանցը երեխային տալիս այն ինֆորմացիան կամ տալիս է երեխանեն հասնումային վտանգներ նույն տեղեկատվությունը որ դու ինքդ տեսնելով սարսափում ես դրանք տեղեկատվական է հզոր դաշտում պետք է ուղակի այնպես աշխատել ու այնպես նաև գործել, որ մի միայն այստեղ քո աշակերտը շահող դուրս գա, որպես մանկավարժ ես այդպես եմ կարծում եւ եթե ուզում ես դու լինել այն անձը, որին կարողանա ապավինել աշակերտը, նախ եւ առաջ դու քո wark-ով պիտի լինես այդպես։ Եվ եթե եզրափակենք, կօգուեմ լսել ձեր երկուսի կարծիքը պետության դերի մասին այս մասով որովհետեւ որքանով գիտենք բուլինգը այդ ամեն դեպքում օրենքով կարգավորված չէ ինչ պետք է անի պետությունը ավելի առարկայական որպեսի գոնե առնվազն նվազեցնենք դեպքերը ես Ասենք կարող են, հա, օրենքը ընդունել որոշակի ձևով, նախ սահմանեն բուլինգն ինչ է։ Բայց նաև միևնույն ժամանակ հնարավորություն տալ, հա, ասենք այն կարևոր հասարակական թեկուս կազմակերպություններին կամ անհատներին, ովքեր հստակ դիտելիկներ ունեն, հմտություններ ունեն տվյալ նասնել։ Իսկ երբ որ կան արտենուկության հասարակական կազմակերպություններ, այս ավելի հեշտությամբ կհասնենք քտրի լուսման։ Դրա համար իսկ օրենքը մեր պետությունը մի քիչ ներկայապայից ժմարացրելի հասարակական կազմակերպության մոդը դբրոց։ Այստեղ պիտի հստակ դուրթություն ունենաս, իսկ դուրթությունը երկար ժամանակ է դերում, հա։ Առնվազն գոնը մի 2 տարի գցեք, կծ, ցգցկվի մինչև որ հաստատեն դուրթություն ստանալու մտնենք դբրոց։ Եթե կարողանան մի քիչ այդ համակարգը, այդ մոտեցումը թույլացնել կամ շատ ավելի առարգ պատասխան են հա թե՞ կուս այս դեպքում կարող են շատ ավելի առարգությամ հասնել հաջողության որովհետև ցանկացած փոփոխություն հա կամ պիտի վերևից կա կամ ներքևից իսկ բուլինգը հիմնականում հասարգության մեջ է տարածված ես իսկ կարծում եմ որ ճիշտ կլինի փոփոխությունը ներքևից կա այստեղ կա իշքանել օրենքը փոփոխենք կանե բան մինչև այստեղ մտածելակերպը մոդելումը խնդիրների հա որ երբ որ բուլիերները հասկանան ի՞նչ խնդիրներ կա ավելի հեշտությամ կա կարողանան հասնել հաջողության օրազդրական առումով այո, որպես բուլինգ երևույթը ընդունված չի, բայց մենք ունենք օրազդրորեն պատճելի ֆիզիկական բռնության հետ կապված անչափ հասնելի վարկաբղծի հետ ու արդյունքը լինում է հաշվառում վերցնելը, որին մենք մշտապեսականատես ենք լինում, բայց դա ունի իր բացահասական հետևանքները ինչի համար, որովհետև ինքը լիաժեք չի գործում, որպես այդպեսին լավ հաշվառման վերցրեցին, բայց չէ որ մենք պիտի նաև հաշվի նստենք այդ հանգամանքի այդ արդյոք արդյոք մենք երേഖ այն պիտակավորելով հաշմարված լինելով ինքը արդեն իր հասակակիցների կամ այն հատվածում, որտեղ այդ երേഖն է ապրում, մենք հերթական թիրախն ենք ստեղծում երേഖային հերթական անգամ Ա, բուլինգի ենթարկելու ցավոք պիտի ասեմ ա, իրավական առումով միայն հաշվառում վերցնել եւ վերջակետ դնել ասել որ ա, գործը սրանով ավարտեցինք չէ կամ ամիսը մի անգամ ցնող է գինաստորագրություն տա որ ինքը տարածքում է իրականում շատ ա, ա, անգամ վնասող երևույթ է mm -hmm. այ ես կողմակից կլինեի որ մի անգամից այդ խիստ մտածման գնալու դեպքում որ հատկապես արական սեռի համար դրական բնութագիր տալու համար եւ այլն ինքը բավականին լուրջ հետեւանքներ է թողնում այլ փորձենք այնպես անել որ երախան գիտակցի իր արարքի դրդապատճառները եւ միанկամից ամենա խիստ ապատիժը երախայի համար չսահմանենք դպրոցում դեմ եմ ես այդ հաշվար հաշվարման վերցնելու այդ նա մեթոդին, որով հետև նորից եմ գրկնում, այսօր հաշվառման ենք վերցնում երեխային եւ համապատասխան աշխատանք այդ երեխայի ծնողի հասարակության թե կուս դպրոցի մանկավարժություն ու իր ընկերների շրջանում մենք չենք անում ու արդյունքում ելա որ ուղակի մենք ինչ-որ բան արեցինք ու թողեցինք ոթի մեջ որենս դրական առումով ցանկալի կլինի որ իհարկե ինքը լինի տեղեկացված լինեն ու կարծում եմ պետությունից նաև պիտի ակնկալենք որ որպես ը ծրագրային չեմ ասում, ինքը ծրագրային որպես թեմաներ նյութեր այո բարտավոր են լինեն տրամադրեն դպրոցներին, բայց գիտնում եմ, որ այ հատկացված դասխեկի ժամերի ընթացքում պիտի լինեն պարտադիր <Vis -N -Y -N> դասաժամեր եւ համապատասխան նյութերին նախապես տեղյակ լինելով մանկավարժները, դասխեկները գոնե ամիսը մեկ կամ երկու անգամ դասխեքի ժամերի շրջանակում պարտավոր են իրազեկել բոլինգի եւ թե բոլերների եւ թե բոլինգի ընթարկված երախաների վարկագծի կամ դրա առաջացած հետևանքների մասին հույսունենանք որ երկիր պետությունը քայլեր կձեռնարկի այս առումով պիտի ասեմ ցավոք ընդհանրապես օսումնասիություններ չկան այս առումով մենք ճունենք որևէ թվային անգամ հարաբերություն թե Հայաստանում երեխաների դպրոցական երեխաների քանի տոկոսն է ենթարկվում բուլինգի, արդյոշպես զուտ վերլուծություններ, որտեղ նշվում է ականատեսների տոկոսային հարաբերությունները, 35-36%-ը նշում են, որ տեսել են, ինչպես են ենթարկվել բուլինգի, բայց եթե մենք խորքային ուսումնասիրության գնանք, մենք կտեսնենք, որ երեք երեխայից երկուսը իրականում ենթարկվել է բուլինգին։